Ալիևը հայտարարում է այն մասին, որ աշխարհում գործում է ուժի իրավունքը, իսկ մենք խոսում ենք խաղաղության մասին։ Ադրբեջանը մեծացնում է ռազմական բյուջեն, իսկ մենք կրճատում։ Նա նկատել է, որ Բաքվում նույնպես ակտիվորեն քննարկում են Հայաստանը ադրբեջանցիներով բնակեցնելու հարցը։ Իշխանությունները ոչ մի ձայն չեն հանում ոչ Հայաստանի օկուպացված տարածքների, ոչ էլ ռազմագերիների մասին, թեև Փաշինյանը 2021 թվականին կոչ էր անում սպասել ընդամենը մի քանի ամիս։ Էրդողանը ասում է՝ գնացեք ադրբեջանցիների ասածները արեք, հետո նոր կգաք կխոսանք, մինչև չանեք մենք իրար հետ խոսելու բան չունենք, ինչու պետք է Փաշինյանը ընտրվի, որ նոր տարածքներ տա։ Փաշինյանն արդեն հայտարարել է Ադրբեջանին նոր տարածքային զիջումների մասին։ Խոսքը Տավուշի մարզի և Տիգրանաշենի մասին է։ Իշխող կուսակցության ներսում նման քննարկումները շարունակվում են, ընդգծել է Դանիելյանը։ Ըստ նրա կանխատեսումների, եթե Ադրբեջանն իր տնտեսական արմատները խորը մտցնի Հայաստանում, ապա մի քանի տարի անց Հայաստանն այլևս գոյություն չի ունենա։ Ադրբեջանը ձգտում է Հայաստանը վերածել անկլավի, հիշեցնելով այն մասին, թե ինչպես էր Բաքուն շրջափակման ժամանակ անջատում Արցախի գազամատակարարումը։